Շանթ հեռուստաընկերությունը եւ Վիտամին ակումբը ներկայացնում են։ Բարի երեկո, սիրելի հանդիսատես։ Բարի երեկո, սիրելի հեռուստադիտող։ Շանթի եթերում կրկին Վիտամին ակումբն է։ Ինչպե՞ս եք բոլորդ։ Եվ բարի երեկո, սիրելի հյուրեր։ Մեր հյուրերին բոլորդ էլ ճանաչում եք, շատ սիրում եք։ Մեր հյուրն է Հորիզոն լրատվականը, ծափահարություններ։ Դիանա Հարությունյան և Լիանա Բաղդասարյան։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Լավ եք։ Ահագին։ Ահագին լավ։ Շատ լավ։ Օրինակ, ես որ լավ եմ, դուք ահագին լավ եք։ Ինչո՞վ է տարբերությունը։ Ես ահագին լավ եմ, դու լավ ես։ Դուք ինչ-որ նորություններ գիտեք, որ մենք հələ չգիտենք։ Մենք միշտ ամեն ինչ ձեզանից առաջ գիտենք։ Էդ ես գիտեմ, Հիմա չեք կասկածում։ Օրինակ, ես սենց բան եղել է ձեր դեպքում, որ օրինակ քիչ լինի նորությունները, ձեր կողմից ինչ-որ բաներ ավելացնեք։ Չէ, չի եղել։ Կարիք, դու չես նայում Հորիզոնը։ Նայում եմ, ու ասենք, որ նորություններ ա լինում, ինձ թվում ա հորինել եք էդ։ Որ ականջիդ ասենք ռեժիսորը մի բան խոսա, մի բան խոսա, այսօր ժամը 16:30։ Մեր տաղավար եմ քեզ հրավիրում, հատուկ նայես Հորիզոնը։ Մի խոսքով չի լինում։ Չի լինում։ Բայց օրինակ մեր կյանքում գիտեք ինչ տիպի դեպք է լինում, ասենք մենք որ գնում ենք բարեկամների տուն, բան, լինում է մեզ որ ասում են, մի հատ այն որ ասում եք իմ ավտոն այնքան վատն է, բան, էդ իլը մի հատ ասա լսենք, էլի։ Ասենք որ խոսքի դուք գնում եք, հեշտ չեն ասել, մի հատ այն որ վարչապետը գնում է Պեկին, էդի մի հատ ասա էլի։ Չէ, ինձ միշտ սովորաբար խնդրում են կենաց ասել, բայց չեմ ասում։ Իսկ եղել է, որ ասենք ուրիշ հեռուստաընկերությունով լսեք նույն նորությունը, ասեք, ինչ անում ենք, միանգամից դնում անում ենք։ Ես առաջարկում եմ քեզ մի օր նայես Հորիզոնը, դրանից առաջ ու հետո մյուս լրատվականները։ Բայց ինձ թվում է դու էլ չես նայել, որտեղ ոչ մի հարցին չպատասխանեցիր։ Լավ, շնորհակալություն, որ այստեղ եք, ծափահարում ենք ձեզ։ Մեր հյուրերն էին, իսկ հիմա դիմավորեք մուլտիվիտամիններին, Արմուշ և Վաչե։ Do it in person, man.